Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի մարտի 26-ի համար 357 լվորոշման մեջ լրացում կատարելու մասին հարցազեկուցող Էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյան, խնդրեմ պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, 2020 թվականի թիվ 357 որոշումը մեր երրորդ միջոցառումը հաստատելու մասին է։ Կարճ նորից կրկնեմ այն հիմնական դրույթները, որոնք կարգավորում է այս որոշումը, սա ոլորտային աջակցություն է կառավարության կողմից, հատկապես տնտեսության այն ոլորտներում գործող սուբյեկտներին, որոնք առավել մեծ չափով են տուժել կորոնավիրուսի նոր տեսակի տարածման արդյունքում, այն կազմակերպությունները, որոնք 2019 թվականի ընթացքում ունեցել են 24-ից 500 միլիոն դրամ շրջանառություն, գործել են մշակող արդյունաբերության, կատության և հանրային սննդի կազմակերպման, փոխադրումների և պահեստային տնտեսության, զբոսաշրջային ծառայությունների, սպասարկման այլ ծառայությունների և առողջապահության ոլորտներում, կարող են դիմել կառավարությանը 2019 թվականի գործունեության 10% չափով ստանալ վարկ, առանց բանկային համակարգի միջնորդության, դիմելով ներդրումների աջակցման կենտրոն, պայմանով, որ 2019-ին ունեցել են բարվոք հարկային և վարկային պատմություն, այսինքն այստեղ գրավական է իրենց շահառու դառնալու, իրենց անցյալ բարվոք հարկային վարկային պատմությունն է։ Սահմանված է նաև, թե ինչ է կոչվում բարվոք վարկային պատմություն, դա այն է, երբ կազմակերպությունը նախորդ 12 ամիսների ընթացքում չի ունեցել, կազմակերպությունը կամ անհատ ձեռնարկատերը չի ունեցել 30 օրը գերազանցող օրերի թվով ժամկետանց վարկային պարտավորություններ, և դա այն է, որ երբ կազմակերպությունը նախորդ 12 ամիսների ընթացքում արդեն հարկային բարվոք պատմության տեսանկյունից չի ունեցել բռնագանձման վարչական վարույթներ։ Մենք անցյալ շաբաթվա ընթացքում նաև մեկ փոփոխություն կատարեցինք, պարոն վարչապետ, և սահմանեցինք երկրորդ խումբ լավ հարկային պատմություն ունեցող կազմակերպությունների շահառուների շրջանակը, սահմանեցինք նաև, որ եթե այնուամենայնիվ որևէ մեկը նախորդ 12 ամիսների ընթացքում ունեցել է վարչական վարույթ բռնագանձումների առնչությամբ, բայց 2019 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ պետության նկատմամբ չկատարված հարկային պարտավորություններ չի ունեցել, նա նույնպես համարվում է շահառու կազմակերպություն, պայմանով, որ այն առաջին ավելի բարեխիղճ հարկատուների նկատմամբ պետք է վճարի 1% հատկացման վճար։ Այսինքն թույլ ենք տալիս շատ մեղմ տարբերությամբ լրացնել շահառուների կազմը։ Այս կազմակերպությունները ստանում են, ինչպես ասեցի, իրենց 2019 թվականի իրացման շրջանառության նկատմամբ 10% չափով վարկ, պետության կողմից հատկացվող ֆինանսական միջոցների հաշվին, 6 ամիս վարկի մայր գումարի մարում չի նախատեսվում, 2 տարիների ընթացքում 0% տոկոսադրույքով և 3-րդ տարվա ընթացքում 12% տոկոսադրույքով։ Հիմնական ապահովությունը այս բիզնեսների, հիմնական շահառուի բաժնետիրոջ անձնական ֆիզիկական անձի երաշխիքն է։ Եվ այսօր մենք առաջարկում ենք այս շահառու ոլորտների թիվը լրացնել 4-ով, որոնք են նախադպրոցական կրթությունը, մասնավոր մանկապարտեզներն են ըստեյության, քննարկած ենք եղել նախորդ աշխատանքային քննարկումների նկատմամբ բազմիցս այս խմբերը լրացնելու կարևորության հարցը, սպորտի բնագավառում գործունեությունը, սրանք սպորտային ակումբներն են և լողավազանները, զվարճությունների և հանգստի կազմակերպման այլ գործունեությունը, պարոն Սարգսյանը արդեն հստակեցրեց, թե դրանք ոչ տիպի գործունեության ոլորտներն էին, էքստրեմալ տուրիզմը, խաղերը, որոնք որ բիլիարդ, թենիս ու նման տիպի խաղերն են, և շենքերի շինարարությունը, քաղաքացիական շինարարությունը և մասնագիտացված շինարարական գործունեությունը։ Ինչպես պարզաբանեցի, սա ընդհանուր առմամբ շինարարության բնագավառն է իրենից ներկայացնում, այստեղ մենք ունենք թվով 600-ը գերազանցող կազմակերպություններ, որոնք անցյալ շաբաթների ընթացքում բազմիցս ստիմել են, իրենք նույնպես էական դժվարություններ ունեն, և այս քայլով մենք մեծ աջակցություն ենք ցուցաբերում նաև այդ ոլորտին, հատկապես որ թույլ տվեցինք, որ գործունեությունը վերսկսեն իրենք այս անցյալ անցնող շաբաթվա ընթացքում, և մեր ֆինանսական աջակցությունը նույնպես իրենց էապես կնպաստի, որ վերգտնեն, վերականգնեն իրենց նորմալ բնականոն աշխատանքը։ Պարոն վարչապետ, ևս մեկ վիճակագրություն, որ արդեն թվով 100-ը գերազանցող կազմակերպությունների առնչությամբ մեզ պարզ է դարձել, յուրաքանչյուր 1 միլիոն դրամ վարկային ֆինանսավորումը այս գործիքի շրջանակներում վերաբերում է 1.6 աշխատատեղի։ Այսինքն մենք այդ միջինացված ցուցանիշը, քանի որ ունենք, կարող ենք մշտապես պատկերացնել, թե մեր յուրաքանչյուր 1 միլիարդ դրամ ֆինանսավորումը, որքան այս 1.1 միլիարդ դրամ
ֆինանսավորման պահին էր կատարվել այս փաստացի հաշվարկը եւ այդ պահին շահառուների քանակը որպես աշխատատեղեր այդ կազմակերպություններում 1679 կազմում եւ այսօրվա դրությամբ այսօր առավոտյան այս գործիքի շրջանակներում արդեն թվով 167 կազմակերպություններ 1.6 միլիարդ դրամ ընդհանուր գումարով իրավունք ունեն, հաստատված վարկեր ունեն ամբողջացնել իրենց պայմանագրերը ստորագրվող եւ դառնալ այդ միջոցներն օգտագործող։ Մեկ առանձնահատկություն եմ ուզում նշել։ Դեռևս առաջիկա օրերին մենք վարկի օգտագործման մեծ ծավալներ կարող ենք ունենալ, որովհետեւ թույլատրելի ուղղությունները, որոնք էին աշխատավարձեր, հարկեր, դրանք 3 ամսվա համար են նախնախատեսված։ Մենք թույլ ենք տվել, որ այս վարկային գիծը իրենք օգտագործեն հաջորդ 3 ամիսների համար, եւ յուրաքանչյուրը հաշվարկել է, որ պետք է այս ռեսուրսը օգտագործի 3 ամիսների կտրվածքով, եւ նաեւ աշխատավարձերը եւ հարկերը վճարելու կոնկրետ ժամկետային ամսաթվեր ունի։ Այսինքն մենք դեռ առաջիկա օրերին կարող ենք ունենալ օգտագործման ցածր աստիճան, բայց այն, որ այս 167 կազմակերպությունները հաստատել են իրենց մասնակցությունը ծրագրին, դիմել են եւ ունեն արդեն 1.6 միլիարդ դրամ հաստատված ընդհանուր գումարով վարկային գծեր, դա նշանակում է, որ առաջիկա ամիսների ընթացքում մենք ունենալու ենք շատ էական ֆինանսական ներհոս դեպի այս կազմակերպությունները։ Շնորհակալ եմ, սրանք էին հարցերի հիմնական շրջանակը, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, հարցեր կան, չկան, դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։